Իքին Բաղդասյան ձեր նախկին պաշտոնակից Պարոն Հարությունյանը ինչ-որ հարցում թերացել է, որ նրան աշխատանքից հեռացրեցին։ Պարոն Հարությունյանը այս պահին զբաղեցնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալի պաշտոնը, կարծում եմ հրացման մասին խոսելն անտեղի է, պարզապես քաղաքական որոշակի վերադասավորումները քաղաքական թիմն է ճշտել։ Համոզվում եմ, պարզապես այդ նշանակումը ազատման և ձեր նշանակման հետ կապված այսպիսի լուրեր էր գրում, որ դա տեղի ունեցավ անմիջապես Գյումրիում ԽՊ-ի պարտությունից հետո, թերացել էր նախկին մարզպետը մասին էլի եմ ուզում ամրագրել, որ որպես մարզպետ ես չեմ կարող որևէ գնահատական տալ, էթիկորեն սխալ կլինի։ Ավելին ասեմ, որ պարոն Հարությունյանի հետ շատ արդյունավետ գործակցել ենք և գրանցել ենք բազմաթիվ հաջողություններ։ Միաժամանակ ասեմ, որ երկուսից ներկայությունը գործադիրում միայն ի նպաստ կլինի մարզին։ Կարծում եք քարոզարշավի ընթացքում հաջողել էր այն ամբողջ վստահությունը, որ գրված էր իր ուսերին։ Այնուամենայնիվ ես ուզում եմ նշել եւս մեկ անգամ, որ իմ մարզպետ վերադառնալու գործընթացը բնականորեն դրամաբանականային շարունակություն է, որը ունեցել ենք ընտրությունների ելքով, եւ կարծում եմ, որ այն որոշակի բացթողումները, որոնք եղել են ոլորտում, կարողանամ համակարգել եւ ունենալ լավագույն արդյունք։ Եթե ասում պարոն Հարությունյանի հետ կապված որևէ դժգոհություններ կամ քաղաքական թիմում որևէ այլ վերաբերմունք չկա, եւ դրա բառապացուցն է, որ այժմ պարոն Հարությունյանը նախարարության բավականին բարձր պաշտոն է։ Տիկին Բաղդասարյան, Շիրակի մարզում խնդիրները շատ են, ձեզ համար առաջնային խնդիրը ո՞րն է, եւ նաեւ Շիրակից գերիներ կան, դուք տեղեկություն ունեք բոլոր գերիները վերադարձել են, թե ելիք մարզից գերիներ կան Ադրբեջանում պահվող։ Վերադարձել Շիրակի մարզից գերեվարված 62 մեր եղբայրներն են Խծաբերդից, որոնցից այս պահին վերադարձել են 29-ը, 33-ը դեռ վերադարձի գործընթացը բավականին ինտենսիվորեն ընթանում է։ Իմ աշխատանքային առաջին իսկ օրը հանդիպել եմ գերեվարվածների հարազատների հետ, նախորդին ևս մեկ այլ ձևաչափով հանդիպում եղել։ Այսօր որոշակի խնդիրներ կային, որոնք կապված էին գերեվարված և անհետ կորածների ֆինանսական աջակցության հետ, կառավարության մի փոքր ձգձգվել էր, նախորդին վարչապետի աշխատակազմի հետ շատ արագ կոմունիկացրել են, կառավարության նիստում գումարների հատկացման հարցը ընդգրկվեց եւ քննարկվեց քիչ առաջ։ Այսինքն այն խնդիրները, որոնք կան, տիրապետում եմ, քանի որ օրենսդիրում եւս հետևողական եմ եղել։ Տիկին Բաղդասյան, մեր կողմից, հայկական կողմից հաստատեց գերիների վերադարձի ամբողջ ընթացքում տեսել են, որ մեր կողմից տրվում են ֆակտազներ կամ իրենք առաջ են գալիս մեր դիրքային հատվածներում, հետո դրան հաջորդում է գերիների վերադարձ։ Այս կապանի պարագայում էլ կարող եք ակնկալել, որ իրենց կողմից քայլ կլինի։ Ես քանի որ իրավասում Արմինը չեմ կարող մեկնաբանել ձեր հարցը, ավելին ասեմ, ցանկացած առումով եւ ցանկացած մեկնաբանություն այս հարցում միայն վնասում է։